երեկ գիշեր ինձ համար շատ-շատ ծանր էր։ Լինում է մի պահ, որ դուք սենց ձեզ անջատած, հունի մեջ ընկած, ինքներդ ձեր հետ հաշտ սենց ապրում եք, բայց մեկ էլ մի հատ մի պահ միանում են ձեր բոլոր այն կոճակները, որոնք սկսում են քեզ ցույց տալ այս կյանքը ռեալ, այնպիսին, ինչպիսին կա, ու դու մի տեսակ զգում ես, որ դու տենց էլ չես դարձել այն, ինչ ուզում էիր դառնայիր, ճանապարհը, որով որ դու անցնում ես, որը տանում է դեպի այն, ինչ դու ուզում ես դառնաս, օհ, որ երկար ա հələ, քարոտ, փշոտ, դժվար, սենց խոչընդոտներով լի։ Ու մի տեսակ քեզ պատում է անզորության զգացումը, քեզ ներշնչել ես, որ դու կարող ես, բայց իրականում դա քո ուժերից չափազանց վեր է։ Այ այդ մտքերի հետ եմ ես ամբողջ գիշեր պատերազմի մեջ եղել։ Շատ ուշ քնել եմ, շատ ծանր ապրումներով, բայց արթնացել եմ շատ թեթև սուր չանքեքով։ Մաղթում եմ խաղաղ և օրհնված կիրակի։ Ես ձեզ լիքը պաչիկներ եմ անում, բոլորիդ մաղթում եմ թեթև, ուրախ, հանգստյան օր։